Հարգելի գործընկերներ, մենք խնդրեմ ունենք, ընդհանրապես մեքենաների թվի հետ կապված խնդրեմ ունենք։ Ես երեք անձամբ ականատես եղա, թե ասենք 6:20-ի ժամանակահատվածում Երևանի կենտրոնում ինչ է կատարվում։ Ես հեծանիվով այստեղից Բաղրամյան 26 հասնելու խնդրեմ ունեի խցանման պատճառով։ Այսինքն ես չեք կարող մտածել, որ կարա ժամ լինի, որտեղ նույնիսկ հեծանիվով հնարավոր չլինի անցնել։ Շատ լավ, մեքենաները բերում, որտեղ են տեղավորվելու այդ մեքենաները։ Ես համաձայն եմ, որ նույնիսկ խցանման պարագայում ավելի լավ է էլեկտրոմոբիլը լինի, որովհետև խցանման մեջ կանգնած մեքենայի շարժիչը աշխատում է, մեր մեքենաների Եվրոպայում կան մեքենաներ, որ հենց կանգնում է շարժիչը անջատվում է, բայց այդ արտանետումները բան են անում մեր միջավայրը, բայց ստե խնդրեմ կա, պետք է հասկանանք ինչ ենք անում։ Իհարկե ես առավոտյան հանձնարարել եմ, որպեսզի ներքին գործերի նախարարությունը, տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարությունը, Երևանի քաղաքապետարանը ոչ թե աշխատանքային, ես հանձնարարել եմ, որ ճգնաժամային խումբ ստեղծեն, որովհետեւ ես հասկանում եմ, որ օրվա բոլոր ժամերին չի որ այդպես է, բայց այդ մեծ խնդրեմա։ Երկրորդը մենք պետք է այլընտրանքային տրանսպորտներից, իհարկե հանրային տրանսպորտի զարգացման մասին խոսել ենք, կառավարությունն էլ մենք միջոցներ հատկացրեցինք նաև այդ նպատակադրումով, որպեսզի տրոլեյբուսներ ձեռք բերեն Երևանի քաղաքապետարանը, բայց մենք պետք է հասկանանք, որ սենց մենք սխալ տեղ ենք գնում, վստահաբար սխալ տեղ ենք գնում, որովհետև ինչի էլեկտրական հեծանիվների մասին բան արեցի, հարցրեցի, որովհետև շատ ասում են Երևանում հեծանիվով տեղաշարժվելը բարդ է եւ նախ ես ասեմ ինքս հատուկ այդ նկատառումով նաեւ որ այցա լինում, առիթա լինում, այդ քաղաքներում հեծանիվ եմ քշում, տենց քաղաք չկա, որտեղ 100%-ով հարթ է։ Շատ տեղերում կան բարձունքներ, վերելքներ, վայրեջքներ եւ այլ, հարցը դա չի։ Բայց նախ սովորական հեծանիվով էլ է կարելի գնալ նոր-նորքի զանգված, համեն դեպս ես անձամբ Երևանի բոլոր բարձրադիր թաղամասերով անցել եմ հեծանիվով, բայց երկրորդը այդ կան հեծանիվներ, որոնք էլեկտրական շարժիչով են, այսինքն առանց ջանքի, առանց մեծ ջանքի կարելի է բարձրանալ, բայց նույնիսկ եթե ջանքի մասին է, կներեք հազար ներողություն, ավելի լավ է մի քիչ քրտնել, քան շատ ներվայնանալ, որովհետև այդ խցանումը արդեն բան է, այդ խցանումները արդեն մարդու բանի նյարդային վիճակի վրա ազդում են, հետո այդ մարդը մտնում է սոցիալական ցանցեր, չգիտեմ ինչ, գնում է տուն, հարևանի հետ եւ այլն, այդ բանը, այդ նեգատիվը որևէ ձևով պետքա պարփվի եւ վստահ չեմ, որ բոլորն են տենց բան ձևով, հանդարտ ձևով պարփում։ Ես կառաջարկեմ, եթե հեծանիվները չկան, նա էլեկտրական հեծանիվը կա, որովհետեւ մեր ծրագիրն էլ չի աշխատում իմիջիայլոց, ոնց որ թե ուսանողների համար ընդունած ծրագիրը հեծանիվների, էլ չեմ ասում, որ չի երևում, որ ուսանողները սկսել են հեծանիվով գնալ դասի։ Ու սա խնդրեմ է, ես համոզված եմ դուք ինձնից շատ գիտեք խցանումների մասին, բայց այն ինչ որ ես երեք տեսա, դա սարսափելի է ուղղակի սարսափելի է։ Ու տենց մենք դա բառից բուն իմաստով ճգնաժամ է, չի կարելի տենց թույլ տալ, որ տենց իրավիճակը լինի, ընդհանրապես բոլոր երկրներում էլ լինում են խցանումներ, բայց խցանում էլ կա, խցանում էլ։ Դա խցանում չի, դա քաոս է։ Չի հասկացվում ինչ է կատարվում, ասենք ոնց որ մի սուբստանցիա լցնես տենց փողոցները ու տենց ողողվի փողոցները այդ բանով, այդ սուբստանցիայով, այսինքն ոչ կարգ կա, ոչ շարք կա, էդ էլ ուրիշ խնդիր է, որովհետև ուրիշ տեղերում նաև այդ խցանումները գոնե դասավորված են, իրանց արանքներով կարա մոտոցիկլը անցնի, մոպեդը անցնի, հեծանիվը անցնի, հնարավոր չի անցնել, ոչ մի բանով, նույնիսկ ոտով հնարավոր չի անցնել, որտեվ անդադ պետք է կամ ես մեքենային կպնես, կամ եմ մեքենային կպնես, եւ սա շատ լուրջ խնդիր է։ Այնպես որ ես կողմ եմ էլեկտրոմոբիլն, որտեվ ավելի լավ է խցանում էլեկտրոմոբիլով, քան խցանում ներքին այրման շարժիչով մեքենայով, բայց ընդհանուր խնդրեմը շատ լուրջ է։